Mama ինչ է եղել ցես քեդինին գերե ոդկեր ցերքը վիրավորվել է մորս Թաղամասի աղմուկը խառնաշփոտը հիշողության մեջ ամեն ինչ դեռ թարմ է բայց ոնայի արցունքներն ուրախության են տխրությունը ուրախությունը միասին են ասում է հրաշք է փրկվել են Հայաստանում ապահովեն Ես չգիտեմ ինչ ասեմ, որու ոնց դիմեմ այս հարցի մասին։ Կորցրածի մասին չի էլ մտածում, Լիբանանում պատերազմ ու ճգնաժամ տեսել են սկսել զրոյից։ Ինքն ու երեք երեխաներն այստեղ են, բայց մտքով դեռ Բեյրութում է։ Սպասում է ընտանիքի մյուս անդամներին, առաջնային խնդիրը երեխաներին փրկելն էր։ Հսիկոնը փոքրերում ազատ եմ, հոսքանք, հոս մի փորձենք աշխատանքը, առանց կորձի երբեք չես կարող, ոչ ապրել, ոչ ուտել։ Խոհարար է երկար տարիներ իրենց անկյունն ունեցել Բեյրութի Հայաշատ Բուրջհամութ թաղամասում հյուրերին զարմացրել հայկական ուտեստներով։ Դժվար օրեր ասում է, իհարկե եղել են, միշտ էլ գտել են ելքը։ Հիմա ապրում են Կոտայքի մարզում, մաչելի գնով փոքրիկ ամառանոց է գտել, միայն չգիտի ինչպես լուծել երեխաների դպրոցի ու համալսարանի հարցը։ Երևանում աշխատանք է փնտրում։ Քանի մենք չգիտենք գուրբի դեր տանք, ոնց ասենք, որու ասենք, մի քիչ ամաչում ենք, չենք վարժվեց մենք հոն։ Հայաստան վերադարձող Լիբանանահայերի սոցիալ-տնտեսական կարիքները մեղմելու համար կառավարություն աջակցության փաթեթ է մշակել ներառելով առողջապահական, կրթական, կեցության և հարցերի այլ շրջանակ։ Դեսպանատան տվյալներով շուրջ 25,000 Լիբանանահայ Հայաստանի քաղաքացի է։ Հարազատ նույն մտածի մեջ եղանք, անգերց կսեմ։ Գիշերն են Երևան եկել, ճամպրուկները դեռ չեն բացել, պայթունից ամուսնու ոտն ու ձեռքն է վնասված, տիկին հուրին էլ խնդիրներ ունի, բայց ժպտում են, նման ընդունելության չեն սպասում։ Օտագայան եւ Պորիչանք ջիգերով դղակ էին, եկան մեզի օգնեցին, մինչև վերջին վարյա մինչև թուրս հանեցին, Տանտերերն իրենց երկու սենյակը տրամադրել են Շահինյաններին, չցանկացան խոսել, կադրում Երևալ։ Ասացին մեծ բան չէ, թող մնան, ինչքան պետք է։ Փոխարենը Սարգիս Շահինյանն առավոտից տանտերերին է օրհնում մեծ սրտի համար։ Շատ աղավոր ընտանիք մնեն, նոր ծանոթացանք, երեք եկանք եւ մեզի սերդով հյուրասիրեցին, այսինքն շատ աղավոր։ Բուրջհամութում թողել են երկու խանութ, փոքրիկ ռեստորան, հետ չեն նայում, հիմա էլ կստեղծեն արդեն Հայաստանում։ Միայն թե խնդիր ունեն թղթերի հետ կապված, Հայաստանի քաղաքացի չեն։ Մենք 21 օրվա վիզա արածենք, 14 օր արդեն ունեն թուրս վիճի ենք։ Վերջը հետ չտժվարացնեմ մեզի, անե, մեզի քիչ մոգտագար լագարավարությունը, շատ լավ գլա։ Ոտքը կբուժվի, որդին նժդեհը նորից կերքի բեմում, կինն էլ նորից խմորեղեն կթխի, մյուսներին էլ կոգնեն, միայն մի խնդրանք ունեն, կացության հարցն արագ լուծվի, շուտ աշխատեն։ Վահե Դավթյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։